Գաբրիել Գարսիա Մարկես, 100 տարվա մենություն, Մաս 17 Անհամբեր Աուրելյանո վշտալուն բավական էր նույնիսկ այս ապացույցների մի մասը, որպեսի համարձակվեր ներս մտնել։ Նա ուսով հրեց շքադուրը և դրա փտած փայտը փուլ եկավ փոշու ու հողի անաղմուկ փլուզումով։ Այդ փոշին ու հողը թերմիտներ էին ներս բերել, տախտակների մեջ բնավորվելիս։ Աուրելյանո վշտալին սպասեց Շեմին մինչև ցրվի փոշու ամպը, և երբ ցրվեց, նա հյուրասենյակի կենտրոնում տեսավ անցյալ դարի տարած հակած մի քայքայված կնոջ, նրա մերկ գանգին մի քանի դեղնած խոտաբույս կար։ Խոշոր, դեռևս գեղեցիկ աչքերում մարել էին հույսի վերջին աստղերը, դեմքը կնճռապատ էր, մենությունից չորացած։ Հանդերձյալ աշխարհի այս տեսիլքից ցնցված Աուրելյանո վշտալին դժվարությամբ ըմբռնեց, որ կինը հին ռազմական ատրճանակով նշան է բռնել իր վրա։ «Ներեցեք», ասաց Աուրելյանո վշտալին շշնջալով։ Կինը շարունակում էր անշարժ մնալ, հնագույն կահկարասիով լցված սենյակի կենտրոնում։ Ուշադիր ուսումնասիրելով քառակուսի ուսերով, ճակատին մոխրե խաչ գրող հսկային և փոշու ամպի միջից, հանկարծ այդ հսկան ներկայացավ նրան անցած ժամանակների մշուշի մեջ, երկփողանին ուսին, ճագարների շարանը ձեռքից կախ։ «Ոչ, աստծո սիրուն, ոչ», ճչաց նա խրպոտ ձայնով, «դաժան բան է հիմա հիշեցնել ինձ այդ ամենը»։ «Ես ուզում էի վարձել տունը», ասաց Աուրելյանո վշտալին։ Այդ ժամանակ կինը կրկին բարձրացրեց ատրճանակը, չդողացող ձեռքով նշան բռնեց ուղիղ մոխրե խաչին և վճարականությամբ ձգեց հրահանգը։ «Հեռացեք», հրամայեց նա։ Երեկոյան ընտրելիս Աուրելյանո վշտալին ընտանիքին պատմեց եղելությունը և նրա տեղեկությունից Ուրսուլան արտասվեց։ «Տեր աստված», ճչաց նա գլուխը բռնելով, «նա դեռ ողջ է»։ Ժամանակը, պատերազմները, ամենօրյա անհաշիվ հոգսերը ստիպել էին նրան մոռանալ Ռեբեկային։ Միակ մարդը, որ վարկյան իսկ չէր մոռացել Ռեբեկային, համար ու պառաված ամարանտան էր։ Նա մտածում էր Ռեբեկայի մասին առավոտները, մենավորի իր անկողնում արթնանալով, սրտի սառցային ցրտից մտածում էր, երբ օճառում էր սեղմած տինքները և հյուսված փորը, երբ հագնում էր շրջազգեստը և սպիտակ, պարավներին սազական կտավից մարմնակալը և երբ փոխում էր դաժան քավության ձեռքի սև վիրակապը։ Մշտապես, քուն թե արթուն, ամենապայծառ թե ամենաընկճված պահերին, ամարանտան մտածում էր Ռեբեկայի մասին։ Միայնությունը կարքի էր բերել նրա հիշողությունները, այրել էր նրա սրտում կյանքի կուտակված, թախից առաջացնող այլազան աղբը, մաքրել, արժեքավորել և անմահ էր դարձրել այլ ամենադառնագույն հուշերը։ Ռեմեդիոս գեղեցկուհին ամարանտայից էր իմացել Ռեբեկայի գոյության մասին։ Ամեն անգամ, երբ նրանք անցնում էին հինավուրց տան կողքով, ամարանտան ախոյան կնոջ հետ կապված որևէ տհաճ կամ անամոթ դեպք էր պատմում աղջկան, հուսալով, թե այդ կերպ կհարկադրի Ռեմեդիոսին իր հետ կիսել անհատնում չարությունը, որպեսզի այդ չարությունը ապրի նաև իր մահից հետո։ Սակայն նրա ջանքերն ապարդյուն անցան, որովհետև Ռեմեդիոս գեղեցկուհուն անծանոթ էին կրքերը և հատկապես այլոց հուզող կրքերը։ Ուրսուլային համակել էին բոլորովին այլ զգացումներ։ Ռեբեկան նրան պատկերանում էր որպես բոլոր վատ բաներից ազատված հիշողություն։ Պատկերը փոքրիկ այն էակի, որին շխկրտացող ոսկորներով լեցուն պարկի հետ հանձնեցին Ուրսուլային, ավելի վառ էր, քան հիշողությունը խայտառակ այն արարքի, ինչը Ռեբեկային դարձրեց բնդյաների տոհմին անարժան։ Աուրելյանո երկրորդը վճռեց, որ հարկավոր է տուն բերել Ռեբեկային և հոգ տանել նրա մասին։ Սակայն Ռեբեկայի անհեթեթ համառության պատճառով նրա բարի մտադրությունը չիրականացավ։ Նա երկար էր տառապել, վաստակելով մենության արտոնություններ և բոլորովին մտադիր չէր փոխել ձեռք բերած հանգիստ այն ծերության հետ, որ պիտի անցկացներ կեղծ վայելքներով այլոց բարեգթության հարկի տակ։ Փետրվարին, երբ կրկին Մակոնդո եկան մոխրե խաչերով խարանված գնդապետ Աուրելյանո երկրորդի 16 որդիները, Աուրելյանո վշտալին խնջույքի աղմուկի մեջ նրանց պատմեց Ռեբեկայի մասին, և նրանք մի քանի ժամում վերակենդանացրին նրա տան երբեմնի արտաքին տեսքը, փոխեցին դռներն ու լուսամուտների շրջանակները, ներկեցին ճակատապատը և նորից ցեմենտապատեցին վերնասրահի հատակը։ Սակայն շինության ներսում իրենց գործունեությունը ծավալելու թույլտվություն չստացան։ Ռեբեկան նույնիսկ դրանը չմոտեցավ։
Սպասեց, մինչև եղբայրներն ավարտեցին շուտափույթ նորոգումը, հաշվեց աշխատանքի վարձը և դեռևս ողջ սպասուհու պարաված արխենիդաչի միջոցով ուղարկեց նրանց մի բուր դրամներ։ Վերջին պատերազմից հետո այդ դրամները դուրս էին եկել շրջանառությունից, բայց Ռեբեկան դա չգիտեր։ Միայն այս անգամ բոլորն ըմբռնեցին, թե ինչ խորը անդունդ է բաժանում նրան աշխարից, և հասկացան, որ անհնար է Ռեբեկային դուրս հանել իր համար ճգնավորությունից, քանի դեռ նրա մեջ կյանքի մի կաթիլ կա։ Գնդապետ Աուրելյանո երկրորդի որդիների երկրորդ ժամանումից հետո նրանցից մեկն էլ, Աուրելյանո ոսկե դեղինը, բնակվեց Մակոնդոյում և սկսեց աշխատել Աուրելյանո վշտալիի հետ։ Աուրելյանո ոսկե դեղինը գնդապետի առաջին որդիներից էր, որ տուն բերեցին կնքելու, և Ուրսուլան ու Ամարանտան շատ լավ էին հիշում նրան, որովհետև նա մի քանի ժամում ջարդուփշուր արեց ձեռքի տակ ընկած փխրուն իրերը։ Ժամանակը չափավորել էր վերձգվելու նրան նախնական ձգտումը, և հիմա նա միջին հասակի ծաղկատար դեմքով երիտասարդ էր, որի մեջ սակայն չէր մարել կոտրատելու տարօրինակ ուժը։ Նա այնքան ափսե կոտրեց նույնիսկ առանց դիպչելու, որ Ֆերնանդան շտապեց անագե ամանեղ են գնել, քանի դեռ Աուրելյանո ոսկե դեղինը չէր ոչնչացրել թանկարժեք սպասքի վերջին կտորները։ Այդ մետաղյա ամուր ափսեների վրա շտով ճզմվածքներ ու կոտրվածքներ հայտնվեցին։ Անբուժելի այդ ունակությունը, որը հուսահատեցնում էր նույնիսկ Աուրելյանո ոսկե դեղինին, փոխհատուցվում էր նրա սիրալիրությամբ, որը տեղն ու տեղը վստահություններ ներշնչում և ապշեցուցիչ աշխատասիրությամբ։ Կարճ ժամանակում նա այնպես ընդլայնեց սառցի արտադրությունը, որ գերազանցեց տեղական շուկայի գնող ունակությունը, և Աուրելյանո վշտալին ստիպված էր ելք որոնել, թե ինչպես պարի ապրանքը հովիտի այլ բնակավայրերում։ Հենց այդ ժամանակ ծնվեց այն մտահղացումը, որի իրագործումը վճռական դեր խաղաց ոչ միայն գործարանի արտադրության զարգացման, այլև Մակոնդոն աշխարհի հետ հաղորդակցվելու գործում։ «Հարկավոր է երկաթուղի գցել», ասաց Աուրելյանո վշտալին։ Առաջին անգամ էր երկաթուղի բառը հնչում Մակոնդոյում։ Տեսնելով Աուրելյանո վշտալի գծագիրը, որ ժամանակին արևային պատերազմի ձեռնարկին կցված Խոսե Արկադիո Բուենդիայի գծագրի հարազատ ժառանգն էր կարծես, Ուրսուլան մեկ անգամ ևս համոզվեց, որ ժամանակը շարժվում է շրջանագծով։ Ի հակադրություն պապի, սակայն, Աուրելյանո վշտալին ոչ քունը կորցրեց, ոչ ախորժակը և չչարչարեց ոչ մեկին մռայլ դրամատրության նոպաներով։ Ընդհակառակը, ձեռք զարկելով ամենա անհավանական նախագծումների, նա հաստատ համոզված էր, որ մոտ ապագայում կիրականացնի դրանք։ Հմտորեն կազմում էր արժեքի ու ժամկետի վերաբերող նախահաշիվները և մտահղացումը ի կատարածում, առանց կասկածների ու հուսահատության։ Աուրելյանո երկրորդը բացարձակապես անհաղորդ էր անցյալի դառը փորձերի նկատմամբ, և իր այս հատկությամբ էր նա նման մեծ պապին, և ոչ թե գնդապետ Աուրելյանո Բուենդիային։ Նա երկաթուղու համար փող տրամադրեց նույն հեշտությամբ, ինչպես ժամանակին չէր խնայել եղբորը նավագնացության անհեթեթ ձեռնարկի համար։ Աուրելյանո վշտալին, թերթելով օրացույցը, մեկնեց չորեքշաբթի օրը և խոստացավ վերադառնալ անձրևային եղանակներից հետո։ Նրա մասին այլևս ոչինչ չլսեցին։ Աուրելյանո ոսկե դեղինը, շնչահեղձ լինելով գործարանային ավելցուկներից, սկսեց փորձեր կատարել, ջրի փոխարեն օգտագործելով մրգահյութեր, և բոլորովին անսպասելի ու պատահաբար պաղպաղակի արտադրության հիմք դրեց, հուսալով, որ այս ճանապարհով բազմազանություն կմտցնի արտադրանքի մեջ։ Գործարանը նա արդեն իրենն էր համարում, քանի որ եղբայրը կենթանության նշաններ ցույց չէր տալիս, թեև ավարտվել էին անձրևները, անցել էր նաև ամառը։ Բայց ձմեռնամուտին, օրվա ամենաշոգ ժամին, գետում սպիտակեղեն լվացող միկին իրեն քաղաքի կենտրոնական փողոց գցեց ծայրահեղ հուզված վիճակում, վայրենի ճիչեր արձակելով։ «Այնտեղ հրեշավոր մի բան է շարժվում», վերջապես բացատրեց նա։ «Անիվավոր խոհանոցի նման է, ու ետևից մի ամբողջ քաղաք է քարշ տալիս»։ Հենց նույն պահին Մակոնդոն դողդողած սարսափելի զիլ սուլոցից և փնչոց հիշեցնող ձայներից։ Շաբաթներ առաջ շատերն էին տեսել փայտակոճեր և ուղեգծեր ամրացնող բանվորների, բայց ոչ ոք ուշադրություն չէր դարձրել, որովհետև կարծել էին, թե կրկին հայտնված գնչուների գործն է։ Նրանց հերթական աչպարարությունը,
Հարյուրամյա հնություն ունեցող սուլիչների ու թմբուկների կանչերով գնչուներն էլ գովաբանում էին Երուսաղեմի հանճարների ստեղծած սատանան գիտե թե ինչ հիմարավուն դեղահեղուկի հատկությունները։ Բայց երբ ուժգին սուլոցից և փնչոցից առաջացած շփոթմունքն անցավ, Մակոնդոյի բոլոր բնակիչները փողոց թափվեցին և տեսան շոգեքարշի վրայից ձեռքի թափահարումով ողջունող Աուրելիանո Վշտալիին։ Տեսան ծաղիկներով զարդարված գնացքը, որ նախատեսված ժամանումից ուշացել էր 8 ամսով։ Անմեղ տեսքով դեղնագույն այդ գնացքին վիճակված էր Մակոնդո բերել շատ ու շատ կասկածներ, աներկբայություններ, լավ ու վատ բաներ, փոփոխություններ, աղետներ և թախից։ Անհաշիվ հրաշք հայտնագործություններից շլացած, Մակոնդոյի բնակիչները պարզապես չէին հասցնում զարմանալ։ Նրանք չէին քնում գիշերը, նայում էին էլեկտրական աղոտ լամպերին, որոնք հոսանք էին ստանում Աուրելիանո Վշտալիի երկրորդ ուղևորությունից բերած մեքենայից։ Շատ ժամանակ պահանջվեց, մինչև նրանք վարժվեցին դրա միալար ռում-ռումին։ Նրանց զայրացրեցին շարժվող նկարները, որ արյուծների երախի տեսքով տոմսարքեր ունեցող թատրոնում ցուցադրում էր հաջողակ առևտրական Դոն Բրունո Կրեսպին։ Զայրացրեցին, որովհետև մի կինոնկարում մեռած ու թաղված հերոսը, որի համար դառը ողբացին բոլորը, մեկ ուրիշում կրկին ողջ առողջ էր, և բացի դրանից պարզվեց, որ նա արաբ է։ Հերոսների հետ նրանց ճակատագրի անակնկալները բաժանելու համար երկու սենտավը վճարած հանդիսատեսը, իրեն վիրավորված զգալով, տաշեղ դարձրեց բոլոր աթոռները։ Դոն Բրունո Կրեսպի խնդրանքով ալկալդը մի հատուկ որոշումով բացատրեց, որ կինեմատոգրաֆն ընդամենը պատրանք առաջացնող սարք է, և ուրեմն անիմաստ է հանդիսատեսի կատաղությունը։ Շատերը վճռեցին, թե գնչուների մի նոր հնարքի զոհ են դարձել և գերադասեցին այլևս չհաճախել կինո, մտածելով, որ իրենց սեփական դժբախտություններն էլ պակաս չեն և բոլորովին կարիք չկա լաց լինել հորինված անձանց սուտ ողբերգությունների վրա։ Նման մի բան էլ գրամաֆոնների հետ պատահեց։ Ֆրանսիացի զվարճասեր կանայք էին բերել դրանք, որ փոխարինեցին երգեհոնիկներին, և լուրջ վնաս հասցրին տեղական նվագախմբին։ Սկզբնական շրջանում համընդհանուր հետաքրքրությունը նպաստեց արգելված փողոցի հաճախորդների քանակի ավելացմանը, և նույնիսկ պատմում էին, թե հարգելի որոշ տիկնակ տղամարդու շորեր էին հագնում, որպեսի մոտիկից տեսնեն հանելուկային նորությունը, բայց նրանք այնքան երկար նայեցին և այնքան մոտիկից, որ շատ շուտով եկան հետևյալ եզրակացության. «Դա կախարդական աղաց չէ», ինչպես կարծում էին բոլորը, և ինչպես պնդում էին ֆրանսուհիները, այլ սովորական լարովի խաղալիք և երաժշտությունն էր, համեմատության ոչ մի եզր չունի հուզիչ մարդկային կյանքային ճշմարտությամբ լեցուն նվագախմբի երաժշտության հետ։ Հիասթափությունն արտակարգ խորն էր, ու թեև գրամաֆոնները լայն տարածում գտան և հայտնվեցին համարյա բոլոր տներում, այնուամենայնիվ դրանք մեծահասակների զվարճության համար չէին, այլ երեխաների, թող քրքրեն որքան սրտներն ուզում է։ Սակայն ամենահորետեսները նույնիսկ ցնցվեցին, երբ քաղաքի բնակիչներից մեկին բախտ վիճակվեց տեսնել երկաթուղային կայարանում տեղադրված հեռախոսային սարքը։ Դրա պտտվող երկար բռնակն էր պատճառը, որ շատերը կարծեցին, թե հեռախոս կոչվածը գրամաֆոնի պարզունակ տարբերակն է։ Թվում էր, թե Տեր Աստվածը որոշել էր ստուգել Մակոնդոյի բնակիչների զարմանալու ունակության հնարավորությունները և մշտական երերում վիճակում պահում էր ցնցության ու հիասթափության, կասկածների ու խոստովանության արանքում, մինչև վերջապես չմնաց որևէ մեկը, որ համոզված կարողանար ասել, թե որտեղ են իրականության սահմանները։ Իրականության ու երևակայության մի այնպիսի խառնաշփոթ էր առաջացել, որ շագանակենու տակ կապված Արկադիո Բենդիայի խուճապահար ուրվականը օրը ցերեկով սկսեց թափառել տան մեջ։ Երկաթուղու պաշտոնական բացումից հետո, երբ յուրաքանչյուր չորեքշաբթի ժամը 11-ին կանոնավոր սկսեց ժամանել գնացքը, և կառուցվեց կայարանի շենքը, մի փայտաշեն համեստ տաղավար էր, սեղանով, հեռախոսով, տոմսերի վաճարքի պատուհանով, Մակոնդոյի փողոցներում հայտնվեցին տղամարդիկ, կանայք, որոնք իրենց սովորական զբաղմունքի տեր սովորական մարդ էին համարում, սակայն շատ էին նման կրկեսային դերասանների։ Քաղաքում, ուր բոլորն արդեն բազմիցս ճաշակել էին գնչուների ծուղակն ընկնելու տհաճությունները, այս թափառաշրջիկ աճպարարները, որոնք նույն հաջողախոսությամբ թե սուլիչով կացային առաջարկում և թե պասի 7-րդ օրը հոգու փրկության համար ժուշկալության կանոններ հաջողության հասնելու, ոչ մի հավանականություն չունեին, սակայն այդուհանդերձ հնար էին գտնում հիմնավորապես
հարստանալ այն մարդկանց հաշվին, ովքեր հոգնելով նրան չատախոսությունից տեղի են տալիս և մեկ էլ բերանբաց ապուշների հաշվին, իսկ դրանց նմանները որտեղ չկան։ Այս խարդախների հետ չորեքշաբթի Մակոնդո ժամանեց և ճաշի ժամին բոենդյաների տանը հայտնվեց ժպտադեմ ու կարճլիկ միստր Հերբերտը։ Սեղանի շուրջը նրա վրա ոչ ոք ուշադրություն չդարձրեց, քանի դեռ չէր կերել բանանի առաջին ողկույզը։ Աուրելյանո երկրորդը Հերբերտին հանդիպել էր պատահաբար, հյուրանոցում, որտեղ գրինգոն կոտրատված իսպաներենով զայրույթներ արտահայտում ազատ համարներ չլինելու պատճառով և տուն էր հրավիրել, ինչպես հաճախ էր վարվում եկվորների հանդիպելիս։ Միստր Հերբերտը մի քանի կապ կպված աերոստատներ ուներ, որոնցով շրջել էր կես աշխարը, սակայն նրան չհաջողվեց երկինք բարձրացնել և ոչ մի մակոնդոցու, որովհետև նրանց համար կապված աերոստատը մի քայլ ետ էր գնչուների թրչող խսիրից, և միստր Հերբերտը ստիպված էր հեռանալ հերթական գնացքով մեկ շաբաթ անց։ Երբ մատուցեցին վագրի պես շերտավոր բանանի ողկույզները, որ սովորաբար ճաշասենյակ էին բերում ճաշի ժամին, միստր Հերբերտը առաջին բանանին ձեռք գցեց հենց այնպես, կարծես իմիջայլոց, բայց հետո էլի վերցրեց և հետո էլի, առանց խոսքն ընդհատելու, նա բանանը բանանի ետևից էր ուտում, մանրամասն ծամելով, ճպճպացնելով, բայց ոչ համադամասեր մարդու նման։ Նրա դեմքին ավելի շատ գիտնականի սևեռուն արտահայտություն կար։ Առաջին ողկույզը մաքրազարդելով, նա երկրորդը խնդրեց։ Հետո իրենից անբաժան գործիքների արկղից ճշգրիտ սարքեր անփոփոխ տուփը հանեց։ Գոհար գնող առևտրականի կասկածամտությամբ նա մարզնին ուսումնասիրեց բանաններից մեկը, երկայնյակի կտրեց հատուկ դանակով, կշռեց դեղատնային կշերքով, անցկացրեց զինագործ վարպետների տրամաչափերի միջով։ Հետո արկղից դուրս բերելով այլ սարքեր, նա չափեց օդի ջերմությունը, խոնավությունն ու լույսի պայծառությունը։ Այս արարողությունն այնքան էր հետաքրքրական, որ ոչ ոք չէր կարողանում հանգիստ ճաշել։ Սպասում էին, թե երբ է միստր Հերբերտը արտահայտելու իր վերջնական եզրակացությունը, որպեսի պարզ դառնար նրա մտադրությունը։ Հետո միստր Հերբերտին տեսել էին քաղաքի արվարձանում թիթեռացանցը և զամբյուղը ձեռքին, նա թիթեռների ետևից էր վազում։ Իսկ հաջորդ չորեքշաբթի ժամանեց ինժիներների, գյուղատնտեսների, ջրագետների, քարտեզագրողների և հողաչափերի մի խումբ, և այդ խումբը շաբաթներ շարունակ ուսումնասիրում էր այն հողերը, որտեղ միստր Հերբերտը թիթեռներ էր որսացել։ Ավելի ուշ դեղին գնացքի պոչից կպցրած վագոնով, որն արծաթազոծ էր, եպիսկոպոսյան թավիշով պատված բազմոցներ ուներ և կապույտ ապակուց տանիք, ժամանեց սենյոր Ջեք Բրաունը։ Մեկ այլ վագոնով ժամանեցին և Ջեք Բրաունին շրջապատեցին սև հագած օրենսգետները, հենց այն նույն փաստաբանները, որոնք ժամանակին ամենուր ուղեկցում էին գնդապետ Աուրելյանո Բուենդիային։ Այս հանգամանքը ժողովրդին այն միտքը ներշնչեց, թե գյուղատնտեսները, ջրագետները, քարտեզագրողներն ու հողաչափերը, ինչպես և միստր Հերբերտն իր կապված աերոստատներով ու խայտաբղետ թիթեռներով, և սենյոր Բրաունն իր անիվավոր դամբարանով ու գերմանական կատաղի գամփրներով, ինչ որ ձևով կապված են պատերազմի հետ։ Այսինքն դատողությունների համար ժամանակը քիչ էր։ Մակոնդոյի կասկածամիտ բնակիչները դեռ նոր էին սկսել հարցեր տալ մեկ-մեկու, թե ի վերջո գրողը տանի այս ինչ է կատարվում, երբ քաղաքն արդեն վերածվեց ցինկա ծածկ փայտե բարակներով ճամբարի, ուր բնակվել էին օտարերկրացիները, որոնք գալիս էին աշխարհի համարյա բոլոր ծայրերից, ոչ միայն փակ ու բաց վագոններով, այլև վագոնների տանիքներին նստած։ Որոշ ժամանակ անց գրինգոները բերեցին նաև քնքշանված, մուսլինի շորեր հագած, շղարշե գլխարկներ դրած իրենց կանանց և երկաթգծի մյուս կողմում կառուցեցին մեկ այլ քաղաք։ Փողոցներում այստեղ արմավենիներ կային, տների պատուհաններին ցանցեր, պատշգամբներում սպիտակ սեղաններ, առաստաղից կախ լայն թևերով պտտվում էին հովհարները, իսկ ընդարձակ կանաչ մարգագետիններում ճեմում էին սիրամարգերն ու լորիկները։ Ամբողջ այս թաղամասը էլեկտրաֆիկացված, հսկայական հովանոցի նման շրջափակեցին մետաղյա բարձր պարսպով, որի վերին մասը ամառային ցուրտ օրերին, հատկապես առավոտյան ժամերին, սևանում էր նստոտած ծիծեռնակների թևերից։ Դեռ ոչ ոք չգիտեր, թե Մակոնդոյում ինչ են անում օտարերկրացիները, իսկ նորեկներն արդեն ամեն բան գլխի վայր էին շուրջ տվել։ Նրանց անկարգությունը զգալիորեն գերազանցում էր գնչուների նախկինում ստեղծած անկարգությունը,
Նախկինում միայն աստվածային նախախնամությանը հայտնի ուժերի շնորհիվ նրանք փոխեցին անձրևների բնությունը, կրճատեցին բերքի հասունացման ժամկետը, հեռացրեցին գետը այն տեղերից, որտեղով հոսում էր մինչ այդ, ու պաղ ջրերը տեղափոխեցին քաղաքի մյուս ծայրը, գերեզմանից էլ այն կողմ։ Հենց այդ ժամանակ Խոսե Արկադիոյի գերեզմանը ծածկող կանաչած աղյուսների վրա կառուցվեց երկաթ բետոնե մի ամրոց, որպեսի գետի ջրերին չխառնվեր հանգուցյալի ոսկորներից արձակվող վարոդի հոտը։ Այն օտարերկրացիների համար, ովքեր չէին բերել իրենց կանանց, Սիրառատ ֆրանսուհիների փողոցը վերածվեց իսկական քաղաքի, որն ավելի մեծ էր, քան մետաղական պարսպից այն կողմ եղածը, ու մի գեղեցիկ չորեքշաբթի ժամանած գնացքը լեպլեցուն էր հատուկ կարգի պորնիկներով և բաբելոնյան անառակներով, որոնք գիտեին գայթակղման բոլոր տեսակները, սկսած այն ամենից, ինչ հայտնի էր անհիշելի ժամանակներից, որոնք ընդունակ էին գրգռել թարամածներին, հրահրել երկչոտներին, հագեցնել անհագներին, ոգևորել համեստներին, պատժել ամբարտավաններին, վերադասիրակել ճգնավորներին։ Արաբական հին կրպակներին փոխարինած գաղութային ապրանքներով լեցուն խանութների լույսերից շողացող թուրքերի փողոցը շաբաթ գիշերները երում էր արկած որոնողների բազմազանությամբ։ Նրանք խմբվում էին մոլե խաղերի սեղանների շուրջ, հրաձգարանում, այն նրբանցքում, ուր բախտ էին գուշակում և երազներ մեկնում ֆրիտանգոլայով և խմիչքների սեղանների մոտ։ Կիրակի առավոտներն այս սեղանիքները կղզիներ էին թվում սալարկած փողոցում փրված հարբածների, իսկ ավելի հաճախ գիշերային տուրը դմփոցների ժամանակ կրակոցից բրունցքի, դանակի կամ շշի հարվածներից սպանված մարդկանց մարմինների շրջապատում։ Արշավանքը Մակոնդոյի վրա այնքան բազմամարդ էր և այնպես անսպասելի, որ սկզբնական շրջանում անհնար էր շարժվել փողոցում, ամենուր դեմ էր առնում կահույքի սնդուկների, ամենատարբեր շինանյութների, այն ամենին, ինչը պատկանում էր նրանց, ովքեր առանց թույլատրության տուն էին կառուցում առաջին իսկ պատահած ազատ տարածության վրա, և կամ կարող էին այսպիսի խայտառակ տեսարանի հանդիպել, որևէ զույգ օրը ցերեկով բոլորի աչքի առաջ կենակցում էր նշանիներից կախված ճոճի մեջ։ Միակ խաղաղ անկյունը ստեղծել էին անթիլյան նեգրերը, նրանք քաղաքի ծայրամասում փայտե տներով մի ամբողջ փողոց էին հիմնել, և իրիկունները, նստոտելով փոքրիկ պարտեզներում, իրենց անհասկանալի բարբարով թաղծոտ սաղմոսներ էին երգում։ Այնպիսի փոփոխություններ էին կատարվել և այնքան կարճ ժամանակամիջոցում, որ միստր Հերբերտի այցելությունից 8 ամիս անց Մակոնդոյի հին բնակիչներն այլևս չէին ճանաչում իրենց քաղաքը։ «Այ թե շիլապլավ եփեցինք, հա»՝ այդ օրերին հաճախ էր կրկնում գնդապետ Աուրելիանո Բենդյան, և այս ամենն սկսվեց նրանից, որ Ոմն Գրինգոյի բանան տվեցինք։ Աուրելիանո երկրորդը ընդհակ առակը, հաճույքից փքվում էր տեսնելով օտարերկրացիների այս հոտ զանգվածը։ Շատ չուտով տունը լցվեց խայտաբղետ անծանոթներով, աշխարհի տարբեր ծայրերից հավաքված անուղելի քևչիներով։ Հարկ եղավ Բաքում նոր ննջասենյակներ կառուցել, ընդարձակել ճաշասենյակը, հին սեղանը փոխարինել նորով, 16 մարդու համար, գնեցին նոր ամանեղեն և ճաշասպասք, բայց նույնիսկ այս բոլորից հետո ստիպված էին ճաշել մի քանի հերթով։ Ֆերնանդային մնում էր միայն զսպել զզվանքը և արքայավայել, հյուրասիրել ամենաանբարոյական վարքի տեր հյուրերին։ Ցեխը բերում հասցնում էին վերնասրահ, միզում էին այգում, հետճաշյա քնի ժամին իրենց խսիրները փռում էին ուր ցանկանային և զազրախոսում էին սրտերն ուզածի չափ, հաշվի չառնելով ոչ կանանց շփոթմունքը և ոչ էլ տղամարդկանց ծուռ ժպիտները։ Ամարանտային այնպես էր զզվեցրել խառնիճաղանչ այս հասարակության արշավանքը, որ նա ինչպես հին ժամանակներում կրկին սկսեց նստել խոհանոցում։ Գնդապետ Աուրելիանո Բուենդյան, ով համոզված էր, թե շատերը արեստանոց են մտնում ողջունելու ոչ թե համակրանքից կամ հարգանքից, այլ որովհետև առհասարակ հետաքրքրական է նայել պատմական մասունքին, թանգարանային բրածոյին, դուռը սողնակով փակեց, և հիմա ծայրահեղ դեպքերում էր փողոց դուրս գալիս, դրան մոտ նստելու։ Միայն Ուրսուլան էր ամեն գնացքի ժամանման նախորյակին մանկան հրճվանք ապրում, և նույնիսկ այն ժամանակ, երբ սկսել էր հազիվ քաշտալ ոտքերը ու քայլել պատերը բռնելով։ «Միսու ձուկ եփեք»՝ հրահանգում էր նա 4 խոհարարուհիներին, որոնք երազում են շուտափույթ վերադառնալ Սանտա Սոֆիա դե լա Պլեյդադի խաղաղ իշխանության տակ։ «Եփեք, ինչ կարող եք, ով գիտե, թե ինչ կցանկանան օտարերկրացիները»։ Գնացքը ժամանում էր օրվա ամենաշոգ ժամին,
Ճաշին տունը բզում էր շուկայի պես։ Քրտնած կենվորները, որոնք նույնիսկ չէին էլ ճանաչում իրենց շրալ հյուրընկալներին, վրա էին պրծնում սեղանի շուրջ հարմար տեղեր զբաղեցնելու, իսկ խոհարարուհիները ձեռու ոտ ընկած չխչխկացնում էին ապուրի կացաները, մսով լեցուն տապակները, բանջարեղեն պարունակող չորացրած դդումները և բաժակ-բաժակի ետևից օշարակ էին լցնում շերեփով։ Սարսափելի անկարգություն էր, և Ֆերնանդան հուսահատվում էր այն մտքից, թե շատերը ճաշում են երկու անգամ, և հաճախ, երբ ցրված ճաշվորը հյուրասեր տունը պանդոկի հետ շփոթելով հաշիվ էր պահանջում, նա ուզում էր հոգին հանգստացնել շուկայական առևտրականի բառապաշարն օգնության կանչելով։ Միստր Հերբերտի այցելությունից անցել էր մեկ տարուց էլ ավելի, բայց մի բան էր պարզվել միայն. Գրինգոները մտադիր էին բանաններ տնկել կախարդված այս հողերում, որտեղով անցել էին Խոսե Արկադիո Բյուենդյան և նրա մարդիկ, երբ դեպի մեծ հայտնագործություններ տանող ուղի էին փնտրում։ Գնդապետ Աուրելիանո Բյուենդյայի որդիներից երկուսը ևս եկան Մակոնդո, հետևելով քաղաքի վրա հրաբխային լավայի նման թափվող աներևակայելի հոսքին, և որպես արդարացում իրենց գալիստյան ասացին այն, ինչը թերևս բացատրությունն էր բոլոր եկվորների. «Մենք եկանք», հայտարարեցին նրանք, «որովհետև բոլորն էին գալիս»։